Սիրելի աշակերտներ, նախոր դասընթացներին մենք ուսումնասիրել ենք ինչ է շախը։ Այն հարցակումներ արքայի վրա եւ նշվում է այհս պլյուսով, խաչով։ Մենք նաեւ սովորել ենք շախմատի կարեւորագույն կանոնը, այն որ արքային շախից պետք է ազատել։ Եվ ունենք երեք տարբերակ փախչել արքայով, վերցնել շախ տվող խաղակարը, կամ փակել շախի ճանապարը։ Խնդրեմ, այստեղ 7 նավակը Սպիտակ արքան հայտարել է շախ։ Արքան կարող է այս շախից փախչել, ենթադրենք, ահա այս հետագծերից մեկով, ենթադրենք D4։ Սպիտակները կարող են փակել շախի ճանապարը խաղալով նավակ D5 հրկելով ալքային շախից կամ օգտագործել ամենահամով տարբերակը հարվածել շախտով խաղախարը այստեղ բոլոր երեք տարբերակը հնարավոր էին սակայն լինում են դեպքեր երբ հերթական շախից հետո այստեղ նավակ 8 հայտնվեցին ալքայի հետ նույն գծի վրա հորիզոնականի վրա եւ հայտարարեցին շախ Եվ այս հերթական շախից հետո փաստորեն սևերը ոչ կարող են փախչել։ Սևերը չեն կարող փախչել ընդհանրեն F7, G7 կամ H7 դաշտերը, որով ովհետև Սպիտակ արքան մոտակայքում է։ Գիտենք արքաները մոտիկ չեն կարող լինել։ Ահա Սպիտակ արքան հսկում է այս դաշտերը։ Սև արքան չի կարող դիմել փախստի նաև 8-րդ հորիզոնականում, քանի որ այն գտնվում է նավակի հարվածի տակ։ Մհմ <N> Նա իշպես նաև H8-ដաշտ հա այն կշարունակի գտնվել նավակի հարվածի տակ Արքանջ կարողացավ փախչել, ᱥևերը չունեն խաղակար, որը պիսի փակեն շախի ճանապարը, եւ ᱥևերը չեն կարող հարվածել այս նավակին։ Պաստորեն շախից ազատվելու բոլոր երեք տարբերակները չգործեցին։ Այս երեք տարբերակներից եւ ոչ մեկը հնարավոր չեղավ կիրառել։ ᱥևերը չկարողացան ազատվել շախից։ Եվ այս դեպքում, երբ մրցակցի արքային հայտարել են շախ, ինչպես այստեղ նավակը, եւ արքան չի կարող շախից ազատվել, կոչվում է մատ։ Այսինքն մրցակիցը պարտվեց։ Սա մեր հաղթանակն է, եթե մենք կարողացել ենք արքային հայտարել շախ, որին նա չի կարող ազատվել։ Եվ ապա մատի պայմանական նշանն է Իվ, շախմատում մատը նշվում է հետևյալ կերպ, այսպես վանդականիշով։ Ուհենց սա է շախմատի հիմնական նպատակը՝ մրցակցի արքային հայտարել մատ։ Հիշենք, որ արքան է ամենակարևոր խաղաքարը։ Եթե նա հարվածի տակից չի կարող փախչել, ապա մենք հաղթեցինք։ Մատ։ Ավելացնենք, որ մրցակցի արքային Հիմնականում հնարավոր է math հայտարարել, երբ արքան գտնվում է եզրերում, եզրագծերում։ Այսպես ասած, պատին կպած։ Որտեղից փողջելու հավանականությունը 0-ի է։ Դեսեք այստեղ խաղադաշն ավարտվում է, արքան չի կարող դիմել փախստի։ Օրինակ, այս դեպքում այո, արքան նույնպես չի կարող շարժվել 6-րդ հորիզոնական, քանի որ այստեղ սպիտակ արկանը ցույլ չի տա, չի կարող նահանջել 7-րդ հորիզոնականում, շարժվել, նավակն էլ հսկում, բայց արքան կարող է շարժվել 8-րդ հորիզոնական։ Դես է փախոստի հնարություն եղավ։ F8 G8 H8։ Միջդար yezra գծում, խնդրեմ, խաղադաշտի yezer-ին։ Այստեղ փախոստի դաշտ չկա։ Սա մատային դրություն է։ Այս օրինակում արդեն Սպիտակ Թագուին է հայտարել շախ։ Այո, մրցակցի արքան գտնվում է եզրագծում, սակայն Սպիտակ արքան փոքրինչ հեռու է։ Այո, արքան հսկում է J7 դաշտը, բայց չի հսկում J8 դաշտը։ Եվ Սև արքան ունի փախուստի ճանապար։ Ուհ։ Եթե Սպիտակ արքան լինել հանդիպակաց դեմ դիմաց F7 դաշտում, այսպես ապա սա նորից մատային դրություն է, քանի որ թագուհին հայտարել է շախ ուղաձիկով եւ սպիտակ արքան չի թողուն որովհետեւսի 7 արքան դիմի փախուստի։ Եվ իզ մեկ օրինակ, այո, թագուհին կարող է շախ հայտարել ա ուղաձիկից, a2, a3-ը մեկ դաշտերից, սակայն այս դեպքում նորից արքան ունի փախուստի փախուստի դաշտ։ Կանի որ մեր արքան փոքրինչ հեռու էր, նա դեմ դիմաց չէր։ Սակայն Թագուն ունի մեկ այլ հնդկություն, կարող է շախ հայտարել այսպես ասած ճակատից։ Ուհ։ Շախը է միասին Թագուն փակել է, է նահանջի բոլոր ճանապարները։ Նաև իր հերթին Սև արքան չի կարող հարվածել Թագուհուն, քանի որ այստեղ կա պաշտպան։ Արքաները հիշենք կողք-կողքի չեն կարող լինել։ Սպիտակ արքան պաշտպանում է իթագուն, եւ սա նորից մատային դրություն էր։ Կրկնեմ, այսպես ասած, ճակատային շախով։ Եվս մեկ օրինակ, որտեղ մրցակցի արքան, նորից, եզրագծում է ավելին անկյունում, որտեղից փախուստ ավելի դժվար է, հիմա տեսնենք, ինչպես հայտարենք մատ։ Նախ իշանենք, որ թագույն բազմիցս դաշտերից կարող է հայտարարել շախ։ Եվ ապա գնահատենք սև արքայի միակ շարժվող ճանապարհը։ Տեսեք, սպիտակ արքան չի ཐողնում, որովհետև սև արքան մոտենա իրեն։ Դա հնարավոր չէ J2 կամ J1։ Սև արքային քայլել մնում է միայն H2-ի։ Դեք եք նշանք։ Ահա, միայն H2։ Հիմա, եթե մենք թագուհով շախ հայտարենք առաջին հորիզոնականից, նույգծից որտեղ գտնվում է սև արքան, եթադրենք F1-ից, Апасམ་դ չէր, քանի որ Արքան դեռևս քայլելու հնարություն ունի։ Նույնը եթե E1-ից կամ D1-ից։ Արքան եւ նույնը կարող է փախչել շախից։ Կարող ենք անկյունագծերից շախ հայտարել F3-ից, նույնպես Արքան ունի փախուստի ճանապար։ Դես է քանի հնարություն կա։ Բայց եթե մենք հայտարենք շախ այնպես, որ դրա հետ միասին փակենք նաև այս H2-իակ փախուստի ճանապարը, ապա կլինի մատ։ Օրինակ, շախ հայտարելով H5-ից։ Թագուի H5, եւ տեսեք, շախի հետագիծը նա փակեց նաև այս H2-ដաշտը, այժմ ᱥեվարքան չի կարող փախչել H2։ Շախ եւ ᱥեվարքան չի կարող շախից ազատվել, մատ։ Հիմա եկեք հմտանանք մատ հայտարելու մեջ տարբեր խաղակներով։ Մենք արդեն այո տիրապետում ենք նավակին եւ փղին։ Ինչպես ենք շախ հայտարարում, նաեւ գնահատենք դիրքը։ Սպիտակ արքան, հանգում եմ, խտրեմ։ Սամանապակել է այս երկու դաշտը, սև արքան մնում է քայլել միայն միայն A5։ Իմalter մենք նավակով շախը։ Փիղը շախ հայտարել չի կարող։ Նա գտնվում է ծև դաշտում։ Փիղը սևա դաշտ է, հիշու՞մ եք։ Նա իր ամբողջ հետագիծը լինելու է սև դաշտերով։ Միջտեր արքան սպիտակ դաշտում է։ Փորձենք հայտարել շախ նավակով, եթե մենք հայտարենք շախ b6 դաշտից։ Ապա մենք չենք փակի a5-իゃք փախուստ է, վարքան կարող է նահանջել։ Միջնջեր թե նավակով շախ հայտարենք A7 դաշտից նավակը այսպես երկայնքով բացառեց այս A5 դաշտը այժմ այն չկա Փաստորեն շախ եւ մատ Ուրեմն մենք նավակով ունենք երկու հնարավորություն շախ հայտարելու բայց միայն այս կապույտ սළակով տարբերակը բերեց մատի որովհետեւ նա նաեւ փակեց այս ալքային միակ փախուստի ճանապարհը։ Ներգացուն ահա ճանապարհը։ Եվս մեկ նմանատիպ օրինակ, այստեղ նավակը կարող է շախ հայտարել A4 դաշտից եւ շախ հայտարել D1 դաշտից։ Որ շախը կբերի մատի, կբերի հաղթանակի։ Եվս մեկ անգամ գնահատենք դիրքը։ Իմ առկան դուլ չի տալիս, որ 7 առքան քալի A2 եւ B2։ Սև արքայի միակ քայլելու դաշտը դա B1-ն է։ Եթե մենք շախ հայտարարենք A4 դաշտից, ապա արքան այո ունի փախչելու հնարություն։ Մինչդեռ կանաց ճանապարով D1 դաշտից շախ հայտարելով մենք նաեւ փակեցինք այս միակ նա փակուցի ճանապարը այս պիսով շախ եւ մատ <li>ուղեմն մենք ունեն էինք այլ ընտրանք սակայն ճիշտ ճանապարը ընտրելու համար հարկավոր էր մտածել ինչպես վինի փուխը մուլտիկո կանաչ ճանապարը ընտրենք թե կապույտ փորձենք մատ հայտարել նաեւ երկու փողը Ինչպես տեսնում եք, արքան նորից yezra գծում է, որտեղ նրան հեշտ է մަތհայտարել եւ մեր ֆիգուրները լիովին նրան կաշկանդել են։ Սեքսպիտակ արքան ցույցի տալիս J3 եւ J1 դաշտերը, քայլելու եւ սպիտակաដաշտ, սպիտակ փիղը H3 եւ H1 դաշտերը։ Փաստորեն, սև արքան ունի քայլելու եւ ոչ մի հնարություն։ Եվ քանի որ նա գտնվում է սև դաշտում, ապա նրան գրոհել կարող է սևաដաշտ փիղը, սպիտակների սևաដաշտ փիղը։ Անցնենք F4 անկյունագծով, որտեղից մենք նորից անկյունագծով կհայտարենք շախ։ Շախ եւ մատ։ Ու նաեւ նշենք ինչու այդ մատը հնարավոր եղավ։ Տեսեք, յուրաքանչյուր խաղակար կատարում է օգտակար աշխատանք արքան է փակել ջմ-ի եւ ջ3 դաշտերը սպիտակած դիգը հաշմ1 հաշ3 դաշտերը արքան իր հերթին պաշտանել է փղին որովհետեւ սև արքան նրան չհարվածի նաեւ սևած դիգն է հաջող տեղակայվել միայն այս 3 խաղախարերի հմուտ համագործակցությամբ ընկերությամբ հնարավոր է հաղթել մրցակցին Շախմատում սա առաջնահերթային է, շատ կարևոր է։ Համագործակցություն։ Այսինքն փոխադարձ ընկերություն, երբ մեկ խաղախարը օգնում է մյուսին։ Ինչպե՞ս այս նկարում խնդրեմ, երբ մեկը օգնում է մյուսին։ Անցնենք վարժություն տետրերի առաջադրանքներին՝ դաս 18 մատ։ Դրամագիր 1-ում փորձենք մատ հայտարել 1 քայլից։ Մրցացի արքան եզրագծում է եւ սպիտակ արքան սահմանափակել է նրա շարժը։ Մենզ մնում է մեկ շախ հայտարել 8-րդ հորիզոնականից։ Եվ դա կարող է անել թագուին E8 դաշտից շախ եւ մատ։ Թագուին հսկում է ամբողջ 8-րդ հորիզոնականը։ Ինչ խոսք կարելի է նաեւ, ինչպես մենք ասացինք, ճակատային շախով բեյլ դաշտից շախ միաժամանակ արքայի փախստի բոլոր դաշտերը։ Տեսեք սպիտակ արքայի աջակցությունը։ Նա պաշտպանում է իր ཐագուհին։ Սա եւս մեկ տարբերակ է։ Ուրեմն մատային դիրքը հնարավոր է ստեղծել ཐագուհի e8 վերջին հորիզոնականում հայտարելով շախ կամ ճակատային շախով b7 դաշտից տամագիր երկուսում այստեղ արդեն սև արքան է ճզմել սպիտակ արքային խաղադաշտի եզրում եւ մենքը յայո դաշտի նավակը հայտարարի շախ հա շուղաձիքից խնդրեմ նավակը h7 շախ եւ մատ այսպես ով նշում ենք միակ հնարor տարբերակը նավակ h7 Դրամագիր 3-ում, ինչպես տեսնում դես եք, Սպիտակ խաղախարերը իրենց հմուտ համագործակցությամբ ամբողջովին փակել են Սև արքան։ Նորից արքան եզրագծում է։ Սև արքան սև դաշտում է, և մենք ունենք սևադաշտ փիղ։ Շահ կարելի է հայտարարել քայլելով F4, հայտնվելով արքայի հետ նույն անկյունագծի վրա։ Ինչքանով փակել է անկյունագծով Շախը շախ եւ մատ Նշում ենք ուրեմն փիղ F4 շախ եւ սա մատային դիրք է Դրամագիր 4-ում եթե ներկենք C3-ից միջև C7 դաշտերը, ապա E3 E4 E5 E6 E7 դաշտերը B6 D6 F6 եւ մեջը C F4 ստացանք մատի պայմանական նշանը այս վանդականիշը շախմատում նշանակում է մատ շարունակում ենք դաս 19-ը նորից փորձենք հայտարել մատ 1 քայլից այստեղ կրկին արքան եզրագծում է բավական է նրան նավակով հայտարել շախ D-ից դաշտից եւ տեղի կունենա մատ հիշեցնեմ մեր արքան դուլ չի տալիս որ 7 արքան մոտ գորցի 7-րդ հորիզոնական սակայն աստեղ մենք ունենք նաև տողեր կարծես թե մեզ ակնարկում են որ ժամանակն է արդեն գրանցել այս քայլերը արդեն բավական չէ սլակներով ցույց տալի վերջո մենք պետք է ձեռք բերենք շախմատային գրագիտություն ինչպես են գրանցում քայլը այլ մեզ պետք է գա ամբողջ շախմատային ճամփորդությունուն որ ուղղում ենք քայլ են, համար 1 Ահա։ Մի փոքր баցած գրում ենք նավակի նշանատարը։ Նավակը մենք նշում ենք ն մեծատառով, գրեցինք ն։ Այսինքն նավակ։ Նշում ենք այն դաշտի անունը, որտեղ գտնվում է նավակը։ Իսկ նավակը գտնվում է D6 դաշտում, գրեցինք D6։ դևեց, Նավակը D6-ից։ Ահա։ Պետք է քայլի շարժվի այս գտիկն եք դնում շախմատում սա քայլի նշանն է գտիկ նավակ դեվեցը գնաց ուր գնաց նավակը դ8 գրում ենք դ8 եւ տղի ունեցավ շախ եւ մատ մատի նշանը հիշում ենք ա, այս վանդականիշը եթե նավակը դ8-ից პარզապես հայտարեր շախ եւ արքան ունենալ փախուստի ճաշտ մենք կդնենք շախի նշանը պլյուս բայց քանի որ տեղի ունեցել մատ, անմիջապես դնում եք վանդականիշ։ Խնդրեմ, քայլ համար առաջին, նավակ D6-ը գնաց D8 եւ տեղի ունեցավ մատ։ Ահա մենք ունենք արդեն գրույց։ Դրամագիր Երկուսում նույնպես մատ 1 քայլից, բայց այստեղ կան 4 տարբերակներ։ Եկեք դիտենք համառումը։ Այստեղ, ինչպես տեսնում ենք, մրցակցի արքան գտնվում է անկյունում, ինչը նշանակական է, նա շատ ավելի թխուր դիրքում է։ Թագուհով ճակատային շախ հայտարարելը կբերի մատի։ Եվ այո, եւս մեկ անգամ մեր արքայի հաջող դիրքը, որը համագործակցում է իր թագուհի հետ, փոխադարձ օգնություն է սա։ Շախ եւ մատ։ Հնարավոր է նաեւ շախ հայտարարել B7 դաշտից, քանի որ Թագուհու բազմազան գծերը թույլ են տալիս շախի դիասին փակել բոլոր գրեթե բոլոր նահաջի դաշտերը։ Այս դեպքում այո, բոլոր դաշտերը, շախ եւ մատ։ Մատ կարելի է հայտարարել նաեւ վերջին հորիզոնական ու C8 դաշտից։ Շախ եւ նորից մեր արքայի հաջող դիրքը։ Նու B-ի դաշտը եւ արքան է հսկում եւ թագուհի նայվ շախ ինչպես նայev վերջին հորիզոնականում գալի քայլ կատարել d8 թագուի c7-ը d8 հիմա մենք այն կգրենք թագուի c7-ը d8 նորից շախ եւ նորից մեր արքայի հաջող դիրքը սա է համագործակցությունը երբ մեկ օգնում է մյուսին միայնակ խաղախարը նույնիսկ հզոր թագուին մատ հայտարարել չի կարող Հիմա ինչպես գրանցել։ Առաջինը մենք մաթ հայտարեցինք H7 դաշտից եկեք գրանցենք։ Ուրեմն գրում են, ենք քայլ համար 1։ Ահա, բացած։ Գրում ենք խաղախարի անունը, Թագուհի, Թ մեծատար։ Դաշտյանը որտեղ է գտնվում Թագուհին, այսն է գտնվում է C7 դերავություն։ C7-ដաշտում։ Թագուհի C7 քայլ կատարեց գծիկ, քայլելու նշանը գծիկ։ Եվ գնաց A7։ Ինչպես արդեն գիտենք, ծեղ ունեցավ անմիջապես մատ։ Ահա եւ մատի նշանը։ Խնդրեմ, մենք մեկ տարբերակ արդեն գրանցած ունենք։ Երկրորդը մենք մատ հայտարեցինք B7 դաշտից։ Ահա այսպես։ Փաստորեն գնում ենք քայլ համար առաջին, թագուհի C7-ը գծիկ քայելու նշանը գծիկ։ Գնաց B7 եւ այնտեղ ունեցավ մատ։ Ա Հաջորդը մատը հայտարարեցինք նաեւ C8 եւ D8 դաշտերից։ Փաստորեն առաջին մենք առեցին, քայլով մենք արեցինք թագուհի C8-ը C7-ը C8 մակ եւ 1-ալ տարբերակով հագուի c7-ը d8-ը մատ։ Եվ վերջին երրորդ տրավագրում, ինչպես տեսնում ենք, Սև արքան լրիվ անշարժացած է, բավական է նրան հայտարել շախ։ Սև արքան գտնում է Սպիտակ դաշտում, և մենք ունենք Սպիտակա-դաշտ փիվ։ Փաստորեն c4 փողով կարելի է շախ հայտարել a6-ដաշտից կամ e6-ដաշտից։ Երկու դեպքում էլ մենք կունենանք մատային դիրք։ Հիմա ինչպես գրանցենք, գնում ենք քայլ համար առաջին։ Բացադ Փղի նշանատարը, Փ մեծատարը, որտեղ է գտնվում փիղը, C4 դաշտում, այտեղից նա քայլեց գտիկ, քայլեց A6։ Տեղունեցավ շախ և մատ։ Խնդրեմ, սա տարբերակներից մեկն է։ Ահա։ Նշենք եւս մեկ տարբերակ։ Նորից քայլ համար առաջին՝ բացած։ Մենք գործ ունենք փղի հետ, Փ մեծատար։ Փղը գտնվում է C4 դաշտում, գծիկ։ Այստեղից փղը գնաց E6։ Գրում ենք E6, եւ եվ նորից, ինչպես գիտենք, դերյուն է ցավ մատ։ Այս և երկրորդ տարբերակը Այսписով մենք նաև սովորեցին գրել մեր քայլերը։ Շնորհակալություն ուշադրության համար։ Մինչ նոր հանդիպում